Ողջույն, եթերում առաջ դեպի անցյալն է։ Այսօրվա մեր հերոսը Վանի թագավորության հզորագույն թագավորներից մեկը Արգիշտի առաջինն է։ Թեմայի քննարկման համար տաղավար ենք հրավիրել Միքայել Բադալյան, Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի տնորեն, հնագետ ուրարտագետ, պատմական գիտությունների թեկնածու։ Ողջույն։ Վահե Սարգսյան, Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի փոխտնորեն, ուրարտագետ։ Ողջույն։ Եվ Ռուբեն Սարգսյան, Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի ճարտարապետ, վերակազմող։ Ողջույն։ Շնորհակալ ենք, որ տաղավարի մեր հյուրն եք, եւ միանգամից առաջին հարցը, որ ուզում եմ ուղղել, Արգիշտին ժառանգել էր հորից հզորագույն մի թագավորություն, Վանի թագավորությունը, որն արդեն իսկ հասցրել էր նրա հայրը դարձնելու, հա, հզորագույններից մեկը։ Ես կուզեմ, որ մի քիչ անդրադառնանք նրա ղեկավարության ձևին, կերպին, ինչպես է ինքը կարողացել պատվով ժառանգել այս թագավորությունը, եւ առհասարակ կանդրադառնանք հետո մանրամասը նրա մնացած գործողություններին։ Խնդրեմ ձեզնից սկսենք, պարոն Բադալյան։ Շատ շնորհակալություն։ Նախ պետք է հաշվի առնել մի հանգամանք, որ շատ քչերը գիտեն, որ Արգիշտին չէ, որ պետք է ժառանգել հզոր բիայնական տերության, Արարատի տերության գահը։ Այն պետք է ժառանգեր Մենուա արքայի ավակ որդի Ինուշպուան։ Եվ հետաքրքիր է, որ մի շարք արձանագրություններում Իշպուինին, Արգիշտի պապը, Մենուան և Ինուշպուան հիշատակվում են իրար հետ։ Եվ նաև ունենք արձանագրություններ, որտեղ նշված է Ինուշպուայի սեփականություն կամ պատկանում է Ինուշպուային արձանագրությունը, որը հիմք է տալիս որոշակյորեն ենթադրելու, որ ինչ որ մի փուլում Ինուշպուան կառավարել է երկրում։ Դժվար է ասել, արդյոք ինչ տեղի ունեցավ, որ Ինուշպուան չժառանգեց գահը, կան տարբեր կարծիքներ, որ նա մահացել է պատերազմի ժամանակ, կամ նա քուրմ է դարել, նաև մյուս կողմից հետաքրքիր է, որ նաև դեռևս Գրիգոր Ղափանցյանը կարծիք էր հայտնել, որ Ինուշպուա անունը կարող է որոշակի զուգահեռներ ունենալ Անուշավան անվան հետ, և որոշակի կերպարների նմանություն էր տեսնում Ինուշպուայի և պատմահայր Մովսես Խորենացու մոտ վկայված Անուշավան սոսանվերի միջև։ Այսինքն պետք է մենք արդեն իսկ եզրակացնենք, որ Արգիշտին չէ, որ պետք է ժառանգեր հզոր բիայնական տերության գահը, սակայն որոշակի հանգամանքների բերումով նրան վիճակվեց դառնալ Ուրարտուի և ինչու՞ չէ նաև այն ժամանակ հին աշխարհի հզորագույն տիրակալներից մեկը։ Երբ որ մենք խոսում ենք Արգիշտի այդ կարևոր հանգամանքի մասին, պետք է անպայման հաշվի առնել, որ հիմքը նրա համար ստեղծել էր նրա հայրը, Մենուան։ Ընդ որում Մենուային կարելի է համարել բիայնական տերության, բիայնիլի Ուրարտուի, այսպես հզորության կերտման ճարտարապետներից մեկը։ Այն քաղաքականությունը, որը իրականացրեց Մենուան, դա ուղղակի մինչ այդ զուգահեռը չուներ, և տեղի ունեցան մի շարք բարեփոխումներ, հատկապես հոր Իշպուինի հետ միասին, կրոնական, ռազմական, քաղաքական ռեֆորմներ, և այս ամենը բերեց որոշակիորեն այսպես հզոր կենտրոնացված պետության ստեղծելուն, այսինքն բոլոր նախադրյալները Արգիշտի համար ստեղծվել էին, և Արգիշտին ժառանգեց հենց գահը։ Ընդ որում հետաքրքիր է, որ սեպագիր արձանագրություններում նաև կա մի այսպիսի բանաձև, որ Խալդի աստվածն էր նստեցնում ուրարտական արքաներին հայրական գահին, և նույնը ունենք նաև Արգիշտի մոտ, այսինքն նրա իշխանությունը ուներ աստվածային ծագում։ Սա շատ կարևոր քաղաքական քայլ էր, և այսինքն հենց Խալդից էր գալի, պատահական չի, որ Արգիշտի պապու Իշպուինի արձանագրություններից մեկում վերջինս իր տիտղոսաշարում հիշատակվում է նաև որպես Խալդի աստծո ստվերը։ Այսինքն Խալդին երկրի վրա այն գործողությունները, որոնք իրականացվելու էին արքայի կողմից, նաև որոշակիորեն աստծո, գերագույն աստծո կամքի արտահայտումներ, հա, արքայի գործողությունների միջոցով։
Եվ այն, որ արգիշտին նաև աստվածասվել է ըստ երևույթին, վկայում է մի շատ կարևոր սկզբնաղբյուր, այն է Ասորեստանյան սկզբնաղբյուրներից մեկը, Ուրարտուի կարևորագույն հոգևոր կենտրոններից Արդինի Մուծածիրի թալանի ժամանակ հիշատակվում է նաև արգիշտի արցանը, եւ նաև հիշատակվում է, թե ինչպիսի տեսք ուներ այն՝ մի ձեռքը ողջույնի դիրքով, բայց կարևոր է, որ Ասորեստանյան աղբյուրը հիշատակում է, որ նա կրում էր աստվածային դիադեմ կամ աստվածային, հա, աստվածային թագ, այսպես ասենք։ Սա վկայում է այն մասին, որ դեռևս իր կենթանության օրոք կամ իր մահվանից հետո արգիշտին նաև որոշակիորեն աստվածացվել է։ Այսինքն նրա իշխանությունը պետք է ֆիքսենք, որ ուներ աստվածային ծագում։ Ինչ կարևոր նաև խաղացողներ կային այդ ժամանակ, կարծում եմ իմ գործընկերները կխոսեն դրա մասին, այդ հին մերձավոր արևելքում մի քանիսն էին, եւ գլխավորապես Ասորեստանը շատ կարևոր էր, որպեսզի իր ենթակայության տակ վերցվեր դեպի միջերկրական ծով տանող ծովային, հա, առևտրային ճանապարհները, եւ նաեւ վերահսկողություն ենթարկել այդտեղի տերությունների վրա, եւ նաեւ շատ կարեւոր էր կենտրոնացնել մեկ միասնական պետության ներքո լեռնաշխարը։ Այդ ժամանակ կարևորագույն խաղացողը Ասորեստանն էր, այսպես ասեմ, այն ժամանակվա աշխարհի համար առաջինը դառնալու համար վիճարկում էին Ասորեստանը եւ Ուրարտուն։ Շնորհակալություն, պարոն Բադալյան, հետաքրքիր է, պարոն Սարգսյան, ահագին ծավալուն ներկայացվեց, նախ սկսենք նրանից, որ բավական բարձր, այսպես ասած, կոչումով, հա, քայլերը սկսվեց, ժողովուրդը նրան աստվածացնում էր եւ ի վերջո կապում էին, նույն ժամանակ մի քիչ սիրում էին որոշակի գործառույթներ կապել Աստծո հետ, բայց սա դեռ պետք էր արդարացվեր։ Այսինքն մենք երբեմն նաև մեր թակավորների գործունեությունը փորձում ենք որակավորել եւ կշերքի նժարին դնելով արժեվորել, հատկապես ինչ խաղացողների միջավայրում էր ինքը կարողանում այս կամ այն գործառույթը իրականացնել, որը շատ դեպքերում շատ թակավորների համար ծանր ժամանակաշրջան կարող էր լինել, լուրջ խաղացողների շարքում լինեին։ Հիմա մի քիչ մանրամասնենք, թե ինչպես ի վերջո նա կարողացավ, որքանով որ արդեն ես գիտեմ, արդարացնել այն բարձր կոչումները, որ տալիս են նրան ժողովուրդը, եւ ի վերջո վաստակել Վանի թագավորություն ու լինել արժանի Վանի թագավորության թագավոր կոչմանը։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ հարկ է նշել, որ արգիշտի առաջին արքան իշխանության եկավ բավականին բարդ պայմաններում, որի մասին մենք կարող ենք դատել սեպագիր արձանագրությունների տեղեկություններից ելնելով։ Որն էր խնդիրը, ամեն անգամ հին մերձավոր արևելքում, երբ իշխանության էր գալիս նոր գահակալ, այնպիսի պետություններում, ինչպիսին օրինակ էր Վանի թագավորությունը, միշտ ծայրամասային շրջաններում մենք տեսնում ենք ապստամբություններ, միտումներ, կենտրոնախույս ուժերի դրսևորումներ, եւ այստեղ պիտի, ինչպես նշվեց, արդեն հաշվի առնենք մի գործոն հանգամանք, ընդ որում շատ զորեղ հանգամանք Ասորեստանը։ Հարկ է նշել, որ քաղաքականություն ու միջազգային հարաբերությունները լինի հին աշխարհ, թե նորագույն շրջան, միշտ նույնն են։ Այսինքն, իդեմս Ասորեստանի Վանի թագավորությունը իր պատմության ողջ ընթացքում ուներ զորեղ եւ ուղակի մահացու ախոյան։ Այդ ախոյանը բնականաբար ուշիուշով եւ ինչու՞ չէ, նաեւ վախով հետեւում էր հայկական լեռնաշխարհում տեղի ունեցող իրադարձություններին։ Անցնելով արգիշտի կերպարին, ինչպես նշեցինք, իդեմս արգիշտի ունենք մի խորատես եւ հմուտ քաղաքական գործչի։ Ցավոք մենք չունենք աղբյուրներում տվյալներ, թե ինչպես էին դաստիարակվում եւ պատրաստվում իշխանության համար Վանի թագավորության արքաները, սակայն միանշանակ կարող ենք պնդել, դատելով հենց թեկուս արգիշտի քայլերից, որ իշխանության գալով արգիշտին ուներ հստակ պլան, ռազմական ծրագիր իր գործողությունների համար։ Այժմ փորձենք հասկանալ, որն էր դա։ Երբ եկավ արգիշտին իշխանության, կատարեց հստակ քայլեր, այսինքն առաջին արշավանքը իր իշխանության սկզբում նա ուղեց դեպի Վանից հյուսիս գտնվող շրջաններ, թերևս ամենակարևոր շրջաններից մեկը Դիաուխին հայկական պայքը, որը ապստամբել էր եւ չէր ենթարկվում արգիշտի առաջինին, արգիշտին նվաճեց, ենթարկեց իրեն,
բնականաբար այդ հարուստ շրջանի ռեսուրսներին տիրեց։ Այնուհետև շարունակվեց նվաճումների շրջան, նվաճումները դեպի արևելք, ընդհուպ մենք տեսնում ենք Արգիշտիին մինչև հայկական ջավախքում, սեպագիր արձանագրությունների զաբախայերքում, Սևանա լճի հյուսիսարևելյան շրջաններում, այսինքն առաջին քայլով Արգիշտին կարող ենք ասել Դիաուխին եւ սեպագիր արձանագրություններում հիշատակվող Էթյունի երկիրը, որոնք բարեբեր երկրագործական եւ անասնապահական շրջաններ էին, ենթարկեց Վանի թագավորությանը իր համար ստեղծելով տնտեսական եւ երկրագործական հարուստ հումքի աղբյուր։ Երկրորդ քայլը մենք տեսնում ենք Արգիշտիի նվաճումների, կարող ենք այսպես ասել, դեպի արևմուտք, վերին Եփրատի վերին հոսանքի շրջաններ։ Այս քայլը շատ հեռահար եւ խորիմաստ նպատակ էր հետապնդում։ Այս քայլով դուրս գալով դեպի Եփրատի ափ, Արգիշտին գործնականին վերցնում էր Ասորեստանը շրջափակման մեջ։ Հին մերձավոր արևելքի համար անչափ կարևոր էին մետաղի հումքի աղբյուրները։ Ինչպես նշեցինք, քաղաքականությունը չի ծերանում։ Շրջափակել հարևան եւ Շնամի պետությանը դա միշտ գործում միջոց էր, այո, եւ Ասորեստանը Արգիշտիի քայլերի շնորհիվ արևմուտքից հայտնվեց շրջափակման մեջ։ Հաջորդ քայլը արդեն Ասորեստանին ծնկի բերելու Արգիշտի առաջին հերատես պետական գործչի Ասորեստանը արևելքից շրջափակման վերցնելու քայլներ։ Ինչքանով դա ստացվեց, կնարկենք լայվ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, եւս ձեզ ուղղելով, հա, մենք որպեսզի չստացվի, որ մենք պատմության դաս ենք անցկացնում, որովհետեւ հատկապես մեզ համար հետաքրքիր է մատնանշել մեր թակավորների տեսակը, նրանց ղեկավար տեսակը, դիվանագետ տեսակը, տնտեսական առումով, թե ինչպես էին նրանք փորձում պետության, հատկապես, հա, մենք շատ վաղ դարաշրջանի մասին ենք խոսում, պետության համար ինչպես էին փորձում կառուցվել է տնտեսական կապերը եւ հարաբերությունները, որպեսզի մեզ նաեւ օգնում է այս անունները օգնել համեմատություն անցկացնել, ինչպիսին պիտի լինի ղեկավարը, հատկապես այս օրերին մենք դրա կարիքը շատ ունենք։ Ես կխնդրեմ ձեզ, եթե հնարավոր է, հա, մինչեւ անցնելու Էրեբունի ամրոցին, կառուցմանը, նրա կարեւորությանը, մի քիչ խոսենք նաեւ նրա այդ առանձնահատկությունների մասին։ Դերևս առանձնահատկություններից խոսալով, երբ մենք նշում ենք, երբ արքան արշավանքները ձեռնարկում եւ իր ենթակայությունն է ենթարկում որոշակի տարածաշրջան, մենք պետք է հաշվի առնենք, որ այդ տարածաշրջան իր վերահսկողության տակ պահելու նպատակներով ինչն էր անհրաժեշտ, այսինքն միտեղ, որտեղ կարող էր իր կայազորը մնալ, միտեղ, որտեղ կնստեր փոխարքան կամ իր կողմից նշանակված մարդը, որը կվերահսկեր այդ տարածաշրջանը։ Եվ այս դեպքում ճարտարապետությունը պարզապես շահկապված է քաղաքականության հետ, այսպես ասած, եւ երբ նոր տարածաշրջան անցնում էր իշխանության տակ, դրա համար կառուցում էին նոր ամրոցներ, նոր հենակետեր, որոնց միջոցով նա իր իշխանությունը տարածում էր այդ նոր երկրում։ Եվ բոլոր գրաված եւ արշաված տարածքներում, այդ թվում ներկայիս Երևանի տարածքը, երբ Արգիշտի առաջինը արշավեց, հիմնադրեց Էրեբունի ամրոցը եւ մի քանի տարի անց նաեւ Արգիշտի Խինելի ամրոցը։ Հարհասարակ ամրոցներից խոսելիս պետք է նշենք, որ սովորաբար մեր բոլորիս մոտ կարծրատիպեր կան, որ ամրոցները միշտ պատրաստված են եղել քարից։ Միշտ բոլորը իրենց աչքի դիմաց ունեն ամբերդ եւ բոլորը մտածում են միշտ, որ ամրոցները ամբողջովին քարից են եղել, բայց թերեւս դա այդպես չի եղել։ Այսինքն, երբ այդ ժամանակ առուցում էին ամրոցների ստորին հատվածները, խարից, այսինքն կառուցում էր քարից եւ վերին հատվածը կառուցում էր հում աղյուսից, շուրջ 13 մետր բարձրության հասնող։ Այսինքն, երբ որ դուք եւ այցելուները կայցելեք հնավայրեր այդ ժամանակաշրջան եւ կտեսնեք քարեղեն հատվածները, պետք է հաշվի առնել, որ դրանք ընդամենը ստորին հատվածներն են, որ պահպանվել են։ Եվ ստրատեգիական մեծ նշանակություններ իհարկե ամրոցի տեղադրությունը։ Այսինքն, ամրոցը այնպիսի տեղ էին ընտրում, որը մոտիկ լիներ ջրի պաշարին, որպեսզի նա տեղադրվեր մի բարձունքի վրա, դա կլիներ ժայռի գոյացություն, դա կլիներ բլուր, որը գերիշխող տեղ կգրավեր ամբողջ տարածաշրջանի հետ համեմատած, որտեղից դու կարող ես հետևել, թե ինչպես է քո թշնամին առաջխաղացում,
կատարում։ Գրավելն էլ դժվար դարձնեին հնարավորին։ Անշուշտ, ամրոցի նպատակը դա է, նույնպես կարծրատիպեց մեկ, երբ խոսում ենք ամրոց, բոլորը պնդացում են, որ ամրոցի կարևորագույն նշանակությունը այն է, որ նա պետք է գեղեցիկ լինի, բայց դա ամենավերջին բանն է։ Նույն երբ որ օրինակ Արգիշտի խինիլից եւ Երեբունուց խոսանք, ինչն է հետաքրքրական, որ նրանց դարպասները, այսինքն մուտքը, որոնցով ճշնամին պետք է որ մտներ ամրոց, այսինքն պատկերացեք, ճշնամական զորքը մոտեցել է եւ մուտքը փորձում է կոտրել դռները, դարպասները եւ մուտք կոտրել ամրոց։ Պետք է հաշվի առնենք, որ այդ մուտքերը տեղադրված են այնպիսի ձևաչափով ամրոցի մոտ, որ մուտքի ձախ կամ աջ կողմում մի պարսպաշար էր, այսպես ասած, գնում, որից ամրոցը պաշտպանող զինվորները կարող են թիկունքից հարվածել թշնամուն, որը այդ պահին փորձում է ամրոց ներխուժել։ Այսինքն թիկունքից հարվածել թշնամուն ամրոցի պաշարման, այսինքն ներխուժման ժամանակ դա ամենախոցելի պահն է թշնամու դեպքում։ Այսինքն երբ խոսում ենք մենք ամրոցաշինությունից, քաղաքաշինությունից, նախ պետք է հաշվի առնենք, որ ամրոցը նախ ծառայել է ֆունկցիային եւ նոր ապա գեղագիտական լուծմանը։ Բայց հետաքրքիր է, չգիտեմ, գուցե հանրությունն էլ նաև այդպես է մտածում, որ Երևանի ամրոցը մեզ համար ասես Երևանի ծննդականի նման մի բան լինի, հա։ Ինչու է օրինակ այս կարծրատիպը հասարակության մոտ եւ ինչով են ուղակի գալիս այդ մտքին, ի՞նչն է պատճառը։ Նախ դա էլ հաշվի առնենք, որ Երևանը իրականում անշուշտ բնակեցված եղել նախքան Արգիշտին այստեղ Երևանի ամրոցը կկառուցվեր, բայց Երևանի ամրոցի կառուցումը պայմանավորվում է եւ ասում են, որ դա այն վայրն է, որտեղից որ սկսում է Երևանի գրավոր պատմությունը։ Այսինքն այդտեղ առաջին անգամ հիշատակվում է ամրոցի կառուցման մասին արքայի կողմից։ Բայց նույն ձևի մենք ունենք նույն, ի դեպ նշեմ, Երևանի թանգարանի մասնաճյուղ Շենգավիթ բնակատեղին, որը դեռևս Քրիստոսից 4-րդ հազարամյակին է թվագրվում։ Եվ այսինքն Երևանը շատ դեռևս նախապատմական ժամանակաշրջանից ինքը բնակեցված եղել, բայց Երևանն այն մասն է, որտեղ սկսում են հրա գրավոր պատմությունը, սեպագիրը, իդեմը սեպագրի, որովհետև շատ քաղաքներ աշխարհում կան, որոնց որ հիմնադրումը կապվում է առասպելների եւ լեգենդների հետ, եւ այսինքն թվագրումը մի քիչ դժվար է կատարվել, իսկ մենք փաստացի իդեմը Երևանը ունենք անձնագիրը, մեր Երևանի անձնագիրը, որտեղ Քարեղեն Արգիշտին թողել է նպատակը կառուցման եւ այլն։ Նպատակը կառուցման, տեսեք, մենք անընդհատ խոսում ենք մեր թակավորների արած գործի, թողած գործի մասին, որովհետև դա հիմա գործն է զորավոր, ինչ արած։ Եվ իհարկե այսօր Արգիշտի առաջինը ունի այդ անունը եւ վաստակել է այդ անունը, որովհետև նրա գործը իշահպետության, իշահայի, մենք փաստորեն լայնածավալ ինֆորմացիա այնուամենայնիվ ունենք, որը կխնդրեմ հնարավորին, հա, ինչ բացողումներ, որ հիմա ունենք լրացնելու հանրության համար, որովհետև շատ կարևոր է։ Այնինչ չեն հասցնում իմանալ դասագրքերից, այնինչ չեն հասցնում իսկապես ճանաչել մեր թակավորների վերաբերյալ, մենք փորձում ենք այս ձևաչափում գոնե թե ներկայացնել մաչելի լեզվով, որովհետև երբ մենք լսում ենք տերմիններ, սարսափը սկսվում է, մենք թվում է ոչինչ չենք հասկանում։ Պարոն Բադալյան, արդեն երկար լռում եք, մի քիչ հա փորձենք ավելի հանրամաչելի հանրությանը ներկայացնել մեր Արգիշտի առաջինի գործունեությունը։ Արգիշտին իրոք իր ժամանակաշրջանի հզորագույն դեմքերից մեկն էր։ Եվ օրինակ խոսացինք Երևանի մասին, տեսեք, պետք էր լինել նաև հաղթումը նա, ով լավագույնս այդ ժամանակաշրջանում ռազմունակա եւ կազմակերպված։ Եվ Արգիշտին այս առումով իր ժամանակաշրջանում լավագույնն էր։ Նա կարողացավ հաղթել Ասորեստանին։ Երևանի մասին խոսելով, տեսեք, մի շատ հետաքրքիր դեպքի կարող ենք ականատես լինել, երբ որ Երևանի ամրոցում կառուցվում է տաճար, որը նվիրված էր ոչ ուրարտական աստվածության, Իուպշա կամ Իվարշա աստվածությանը։ Սա նաև խոսում է Արգիշտի խելամտության մասին։ Կան երկու տարբերակներ, կամ դրանք այն 6600 զինվորների աստվածներ Իուպշան, որոնց Արգիշտին բերել էր Խաթը եւ Ծուփանի երկրից, այսինքն Ծոփքից եւ Մալացիայի շրջանից Երևանում էր բնակեցրել, եւ երկրորդը կամ տեղի Արարատյան դաշտի ցեղերից մեկի աստվածությունը։ Այսքան էլ դիվանագիտական քայլ է։ Սա կարծում եմ նաեւ որոշակյորեն բավական խելացի, նաեւ հանդուրժողականության, քաղաքականության վարելու կարևոր դրսևորում էր։ Արգիշտին իրոք իր ժամանակվա լավագույն քաղաքական
ոչ միայն ռազմական, այլ քաղաքական գործիչներից մեկն էր եւ նաեւ լավ դիվանագետ։ Ես կուզենայի անդրադառնալ մեկ այլ հանգամանքի վրա։ Տեսեք, մենք շատ հաճախ խոսում ենք ուրարտուի մասին, հա, ովքեր են դրա ժառանգները եւ այլն եւ այլն։ Խոսելով ուրարտուի մասին, մենք հաճախ բաց ենք թողում մեկ այլ կարևոր տարածք, որը ուրարտական սեպագիր աղբյուրներում հայտնի է Էթիունի անունով։ Իմիջայլոց ասեմ, որ ըստ տարբեր հետազոտողների, նաեւ հայ անվան ստուգաբանություններից մեկը կարող էր գալ հենց Էթիունից, ունին վերջածանցը եւ որոշակի լեզվաբանական, հա, վերլուծություններից հետո այն կարող է կապ ունենալ նաեւ հայ անվան հետ։ Էթիունին ձգվում էր առնվազն Կարսից միջև Սյունիք, առնվազն միջև Սիսյան։ Մենք ունենք նաեւ Սևանի հարավային ավազանը վկայված Վեդուրի, Վեդուրի Էթիունի ձևով, այսինքն ջրային Էթիունի ձևով, ընդ եվրոպական ըստ երևույթին, հա, նույն անգլերենում ունենք water, ուրարտերենում Վեդուրի Էթիունի անունը։ Եվ արգիշտի կարևոր նաև քայլերից մեկը այդ Էթիունյան համադաշնության դեմ ճիշտ քաղաքականություն վարելն էր։ Էթիունին ինքը կոնֆեդերացիա էր ըստ երևույթին, տարբեր ցեղային միություններից բաղկացած։ Օրինակ, մենք ունենք մեզ է հասել Էթիունի արքաներից մեկի անունը, որը վկայված է Դիուցինի ձևով, աստվածածին կամ Դյուցազան, հա, մաքուր հնդեվրոպական, ինչու՞ չէ, նաև հայկական անուն ունի։ Այսինքն մենք հաճախ բաց ենք թողում եւ ֆիքսվում ենք միայն ուրարտուի վրա, միջդեռ եւ Էթիունին եւ ուրարտուն եւ նրանց ներդաշնակությունը մեր ժառանգությունն են, մեր ժառանգության կարևորագույն մասն են կազմում։ Եվ այդ ուրարտական վերնախավը ըստ երևույթին գալիս էր հայկական լեռնաշխարի հարավային, այսպես ասեմ, պատմահնագիտական կամ պատմամշակութային գոտուց, որ ավելի շատ ազդակներ ուներ միջագետքից իր ուրույն դրսևորումներով։ Իսկ Էթիունին ինքը կենտրոնական գոտին էր, այսպես կոչված նաև Լճաշեն Մեծամորյան մշակույթի, հա, կրողը, որը սկիզբ է առնում առնվազն Քրիստոսից առաջ 16-րդ դարից։ Եվ ուրարտուն ինքը ըստ իմ անձնական կարծիքի ուրարտուն այդ հարավային զոնայի կրողները, որը եւս հայկական լեռնաշխարի ծնունդ էր, կարողացան լինել ավելի ռազմունակ, ավելի կազմակերպված եւ իրենք հասան պետության մեկ այլ որակական մակարդակի ստեղծելուն, այն է կայսրության ստեղծման։ Մինչ այդ կային որոշակի պետական կազմավորումներ, ուրարտուն ինքը կայսրություն է իր բուն իմաստով, իր պետական, իր ստանդարտներով, իր ատրիբուտներով, եւ պայքար էր գնում այս երկու Էթիունյան եւ հարավային զոնաների միջև, թե ով է ստեղծելու այդ միասնական կայսրությունը։ Դա հաջողվեց, հա, հարավային գոտուն ըստ իմ անձնական դիտարկումների։ Եվ արգիշտին կարողացավ, տեսեք, Էթիունին նվաճված չէր, եւ Էթիունի սրտերից մեկը Արարատյան դաշտն էր, որը ուրարտական սերպագիր աղբյուրներում հիշատակվում է վազա ձևով։ Հետաքրքիր է, որ կան հետազոտողներ, որոնք կապ են տեսնում խաղողի վազի եւ վազա երկրի միջև, գիտենք, որ Արարատյան դաշտը նաեւ հայտնի է խաղողագործության։ Եվ ահա արգիշտին կարողացավ տարբեր արշավանքներ իրագործել դեպի Էթիունի ցեղային համադաշնություն, որովհետև սպառնալիքը գալիս էր նաև այնտեղից, ոչ միայն Ասորեստանից, այլ նաև այնտեղից։ Եվ շատ քչերը գիտեն այդ մասին։ Օրինակ, Գյումրից քիչ հեռու Մարմաշենի վանքի մոտ քչերը գիտեն, որ արգիշտին թողել է մեկ շատ կարևոր արցանագրություն Էրիախի երկրի, այսինքն ներկայիս Շիրակի տարածքի նվաճման մասին, եւ հասել է ընդհուպ միջև Իշկուգուլու երկիր, որտեղ նաեւ տեսնում են որոշակի սկյութական տար, նույն ներկայիս Պանդարյանը Շիրակի մարզի, այնտեղ եւս կա սեպագիր արցանագրություն արգիշտի, այսինքն շատ հաճախ մենք չգիտենք մեր ժառանգության մասին։ Տեսեք, արգիշտին նաև կարողանում է հասնել ընդհուպ միջև, ինչպես իմ գործընկեր ասաց, Սևանա լճի հյուսիս արևմտյան ավազան, այլ ներկայիս Լճաշենի մոտ նա նվաճում է Կեխունի երկիրը,
հիշատակվում է նաև նրա արձանագրություններից մեկում Ալիշտու տեղանունը, որը որոշ հետազոտողներ կապ են տեսնում Աղստև գետի հետ, ընդ որում շատերը կարծում են, թե Լճաշենը եւ Սևանի ավազանը դրանք Սևանյան գոտուն են պատկանում, դրանք հենց Էթիունյան գոտուն են պատկանում, եւ հետաքրքիր է, որ այդ տարածքը նաեւ հայոց աշխարհացույցում ընդգրկված է ոչ թե Սյունիքի նահանգում, այլ Այրարատ նահանգում։ Այրարատը կարելի է ասել հենց Էթիունիի հետագա նաև կարևորագույն դրսևորումներից մեկն էր տարածքային առումով։ Թույլ տվեք ձեզ ընդհատել, պարոն Բադալյան, քանի որ մեր եթերում կարճ դադար է, որից հետո կշարունակենք, համեցեք։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Նաև տեսեք, մենք գնում ենք Գառնի։ Ուհու։ Գառնին հայտնի է որպես այսպես հելենիստական ժամանակաշրջանի հուշարձան, բայց նաև Գառնի տաճարի կողքը գտնվում է մի շատ հետաքրքիր երևույթ։ Այնտեղից է հայտնաբերվել վիշապ քարակոթող, իմիջայլոց վիշապները հենց բնորոշ են, կարելի ասել էնդեմիկ են հայկական լեռնաշխարհին, բայց ինչն է հետաքրքիր, որ Արգիշտի առաջինի արձանագրությունն է արձանագրվում այդ վիշապ քարակոթողի վրա։ Այստեղ մենք ունենք որոշակի շարունակականություն, ընդ որում ըստ տարբեր հետազոտողների այնտեղ հիշատակվում է Գյառնիանի երկիրը։ Սա մեզ հայտնի ըստ երևույթին Գառնի անվան ամենահնագույն հիշատակումն է։ Արգիշտին նաև արշավանքներ է արել դեպի ներկայիս Աբովյանի շրջան, որտեղ նա նվաճում է Ուլուանի երկիրը իր դարանի քաղաքով։ Եվ նաև կարևոր թիրախներից մեկը իհարկե Արարատյան դաշտն էր, որը երկրագործության, այգեգործության եւ քաղաքական առումով Արարատյան դաշտին տիրելը չափազանց կարևոր նշանակություն ուներ։ Ահա նա այստեղ կառուցում է երկու կարևորագույն կենտրոններ՝ Արգիշտի Խինիլին եւ Էրեբունին։ Սրանք չափազանց կարևոր էին։ Եվ տեսեք մյուս կարևոր քաղաքական քայլը։ Նա Էրեբունի է բերում եւ բնակեցնում 6600 ռազմիկների, որոնց գերի էր վերցել Խաթեում եւ Ծուփանեում, հայկական լեռնաշխարհից եւ Ծուփանից, հայկական լեռնաշխարհի արևմուտքից։ Տեսեք, նա ըստ երևույթին դատարկում է Խաթե եւ Ծուփանին, այսինքն փոխում է այնտեղի կազմը, զրկում է որոշակիորեն ռազմական ուժից և փոխում է լեռնաշխարի էթնիկ կազմը, դարձնում այդ տարածքները ավելի հեշտ կառավարելի և նրանց բերում և օգտագործում է որպես ռազմական հենարան Էրեբունի կառուցման, ըստ երևույթի նաև այլ քաղաքների կառուցման համար, այսինքն սա խոսում է նաև նրա այսպես հերատես քաղաքականության մասին, և իհարկե յուրաքանչյուրիս համար պատիվ է լինել Արգիշտի ժառանգը։ Շնորհակալություն, պարոն Բադալյան, բավական ուշագրավ մեջբերումների համար։ Ես, քանի որ մենք խոսում ենք արշավանքներից, պարոն Սարգսյան, թույլ տվեք ձեզ դիմել, որովհետև հատկապես այդ արշավանքներն են բնութագրում թագավորներին, եւ այդ արշավանքների արդյունքում գրաված տարածքները, կառուցված շինությունները, ամրոցները արդեն են ժառանգությունը, որ թողված է մեզ, բայց այդ արշավանքների ընթացքում իհայտ են գալիս նրանց տեսակը, որպես ղեկավարի, որպես դիվանագետի։ Եթե խնդրեմ կարողանաք մեջբերումներ անել, ուշագրավ պատմություններ նրա արշավանքներից, որոնք հատկապես դիվանագիտական առումով գուցե շատ կարևոր քայլեր են եղել, որոնք արդեն պատմության գիրկն են անցել, խնդրեմ։ Շնորհակալություն, անշուշտ։ Արգիշտիի կառավարման համար մենք կարող ենք որպես բավարար գիծ ընդունել Էրեբունի ամրոցի կառուցումը։ Ինչու եմ այսպես ասում, 782 թվականից ընդունված թվականից մեզանում հետո, երբ հյուսիսային շրջաններում Արգիշտին իր համար ստեղծեց հուսալի ստրատեգիական կետ, սկսվում է Վանի թագավորության պատմության արշավանքների համար մի նոր փուլ։ Եթե նախկինում Արգիշտի առաջինը Վանի թագավորության զորքերով կարշավում էր հյուսիս, հյուսիսարևելք կամ արևմուտք, ապա այժմ, սկսած 781 թվականից առնվազն,
փոխվում են արմատապես արշավանքների ուղղությունը։ Դա պայմանավորված էր մի քանի հանգամանքով։ Առաջինը Արգիշտին Ասորեստանին ծնկի բերելու քաղաքականության համար ստեղծել էր, ինչպես նշվեց, շրջափակման համար պարարտող եւ մնացել էր մեկ ուղություն։ Մյուս կողմից մեր հակառակորդը Լեռնաշխարի հակառակորդը Ասորեստանը այնպես չէր, որ լուր հետևում էր, թե ինչպես են իրեն փորձում կործանել։ Քրիստոսից առաջ 781 թվականին Ասորեստանում իշխանության եկավ Սալմանասար 4-րդ արքան։ Սալմանասար 4-րդը բնականաբար բոլոր ասորեստանյան արքաներին բնորոշ դաժանությամբ փորձեց կասեցնել վանիթակավորության վերելքը եւ ըստ էության Ասորեստանը ինքը սկսեց նախահարցակ լինել վանիթակավորության ուղությամբ, որն էր Արգիշտի կազմակերպական առումով հանճարի դրսևորումը։ Նախ կասեցնում ես հակառակորդի գործողությունները եւ երկրորդը հակառակորդի այդ սանձազերծած գործողությունները դուրս ես բերում քո պետության տարածքից եւ տեղափոխում ես նախ չեզոք երկրների տարածք, այնուհետեւ փորձես անում տեղափոխել Պաշտնամի պետության տարածք։ 781 թվականից սկսած վանիթակավորության պատմության մեջ սկսվեց բուրըն եւ հուշկու բախումների մի շարք, որը շարունակվեց ընդ որում մի քանի տարի շարունակ, առնվազն Քրիստոսից առաջ 774 թվականը եւ դեռ գուցե ավելին, երբ վանիթակավորության եւ Ասորեստանի միջև պայքարը սկսեց ընթանալ։ Նախ Մերձումյան ավազանի շրջանում եւ հարկ է նշել, որ Ասորեստանը խորը այսպես խորին դիվանագիտական քաղաքականություններ վարում Մերձումյան ավազանի երկրներում, փորձելով վանիթակավորության դեմ դուրս բերել Մերձումյան ավազանի պետություններին, մանային, բուշտուին եւ պարսուային, ընդ որում հարկ է նշել, որ այդ պետություններից յուրաքանչյուրի հետ Արգիշտին վարվում էր յուրովի։ Մերդ կարող էր այդ պետություններին հարվածել առանձին-առանձին, որոշ դեպքերում պարզապես պետություններից ոմանց պատմության թատերաբեմից ուղակի դուրս բերել, հավանաբար ցույց տալով մնացածին դա որպես դաս, սակայն Արգիշտի մեծության եւ հզորության գրավականը ինձ համար թերևս մի հանգամանք է։ Արշավանքներից մեկի ժամանակ վանիթակավորության զորքերը ըստ էության հայտնվեցին Բաբելոնի մատիցներում։ Եվ մենք ցավոք արձանագրության շարունակությունում ես ոչինչ չի ասում, սակայն նշվում է, որ վանիթակավորության զորքերը Արգիշտի առաջին գլխավորության ըստ էության հասել են ոչ միայն Բաբիլոն։ Եվ մեկ հանգամանք եւս մեզ հուշում է Արգիշտի առաջ։ Այսինքն դրանից հետո մենք այլևս որևէ ռեալ տեղեկություններ մենք ունենք տեղեկություններ, պարզապես վանիթակավորության արձանագրությունները իրենց բնույթով շատ այսպես սակավ տեղեկություններ են հաղորդում։ Տեքստում նշվում է Բաբիլոն։ Ըստ էության խոսքը, ինչպես մի շարք հետազոտողներ են դատում Բաբելոն, Բաբելոնի շրջակայքի մասին։ Հետաքրքիր է։ Իսկ ամեցեք Եվ կարող եմ նաև նշել, որ Արգիշտի հզորության մյուս կարևոր ցուցիչն այն էր, որ թերևս վանիթակավորության զորքերը կարողացել էին ռազմական գործողությունները տեղափոխել բուն Ասորեստանի տարածք եւ անգամ դատելով որոշ տվյալներից Արգիշտի առաջինը ճակատամարտեր էր մղում Նիմվեն նվաճելու համար, որը իհարկե այս դեպքում բնականաբար ասորեստանցիները կարողացան կասեցնել։ Ավաղ Պարոն Սարգսյան, դուք որպես ճարտարապետ, վերակազմող, ինչպես հասկացա, ես վստահ եմ, որ նաև կտակ չնայած մի փոքր արդեն նշումներ արեցիք, թե ինչպեսի կառույց է, հա, Էրեբունի ամրոցը, որտեղից նրանց առանձնահատկությունների մասին խոսել, բայց որպես մասնագետի կուզեմ լսել ձեր կարծիքը ամրոցի որպես նրա առանձնահատկությունների, նրա ճարտարապետական ոչ միայն կառույցի, այլ մնացած առանձնահատկությունների եւ նրա կարեւորության մասին այսօր կարևորության մեր ներկայիս պետության համար Էրեբունու կարևորությունը, այսինքն որքանով է ինքը կարևոր, ես չգիտեմ, միայն մի պատմական կառույց լինելը բավարար է մեզ համար։ Դե պատմական կառույց լինելը ոչ միայն բավարար է, այլ բավականաչափ մեծ հիմք է, որպիսի ծառայի մեր պետության եւ ընդհանրապես յուրաքանչյուր պետության շահերին կծառայի նմանատիպ մի հուշարձան ունենալ իր տարածքում, այն էլ այսինքն մայրաքաղաքի հիմնադրման տարածքում ունենել նմանատիպ ամրոց։ Առանձնահատկություններից նախ խոսենք, ինչքան էլ հետաքրքիր է, որ ինչքան է հետաքրքիր, որ իրարահաջորդ արքաները, որ կան, իրարահաջորդ արքաները ամեն մի արքայի ժամանակաշրջան ճարտարապետությունը թերևս իր շինարական մոտեցումները իհարկե նույնն էր մնում, այսինքն զարգացում չէր ապրում։
դա եմ ուզում նշեմ, որ որոշակի զարգացում ասել է, կարելի ասել որոշակի արտաքին տեսքը փոփոխություններ ենթարկվում, այսինքն մշակումը, բայց կառուցման կերպը մնում էր նույնը։ Կառուցման, այսինքն նյութը, ինչից կառուցում են, ճարտապետական, ինժեներական առումով մնում էր նույնը, բայց մնացած առումները որոշակի փոփոխությունների ենթարկվում էր։ Օրինակ, նույն օրինակ ռուսա երկրորդի ժամանակաշրջանում, որը ի դեպ կառուցել է Երևանում գտնվող Թեյշեբայինի կարմիր բլուր հնավայրի ամրոցը, այդ ամրոցը երկհարկանի է։ Եվ օրինակ Թեյշեբայինին համեմատել Էրեբուն ու ճարտապետության հետ որոշակիորեն անտրամաբանական կլինի, թերևս իհարկե շինարական տեխնիկան նույնն է եւ այլն, բայց ինժեներական մոտեցումով, այսինքն այնպիսի կերպ կառուցել առաջին հարկի պատերը, որպիսի երկրորդ հարկի պատերը կարողանա նստել առաջին հարկի պատերի վրա, դա մեծ ինժեներական հաշվարկումների արդյունք է։ Գուցե նաեւ ինչպես նորարարություն է, նորարարություն կարելի է այդպես ասել։ Նույն օրինակ ենթադրենք, որ մեր ամրոցը երկհարկանի է, երկրորդ հարկում մենք անհրաժեշտություն ենք բակ կառուցելու, ներքին բակ երկրորդ հարկում։ Ինչու՞։ Եվ այցելուները շատ են, ինչն է պատճառը։ Դե այնպես է, որ արևելյան երկրների համար բնորոշ տա սովորությունը եղել, որպիսի մարդիկ ունենան դեպի բնական լույսի, դեպի բնական լույսը ունեցող ճանապարհ։ Օրինակ նույն ձևի, երբ խորհրդային միության ժամանակ Երևանում շենքերը կառուցում էին, թերևս շատերը արդեն իրենց պատշգամբները փակել են իհարկե, ինչպես եւ հայտնի է, բայց մեծ պատշգամբները հենց նրա համար էին նախատեսում, որտեղ շատ մարդիկ ամառը ննջում էին հենց պատշգամբներում եւ գոնե լույսի արտացոլում էր, այո, շատ լիներ։ Այնպես որ, այսինքն ներքին բակեր ունենալը շատ կարեւոր է եղել արևելյան, այսինքն շոկ կլիմայական պայմաններում գոյություն ունեցող արևելյան ժողովրդների համար։ Ինչևից է, պատկերացրեք ամրոցը, որ երկրորդ հարկում նախատեսված է, որպիսի բակ ունենա ամրոցը։ Ինչպես կարելի անել, որպիսի բակի հատակը ունենա ամուր հիմք, լինելով նա երկրորդ հարկում։ Առաջին հարկի կառուցապատում, այսինքն սենյակները այնքան խիտ էին տեղադրվում իրար, խիտ տեղադրվելու ու սենյակների պատերի հաստության հիման վրա երկրորդ հարկը հիմնվում էր առաջին հարկի սենյակների պատերի վրա։ Այսինքն ամեն ինչ հաշվարկել եւ շատ հետաքրքիր է, թե արդյոք ինչ գծագիրներ էին կատարում, որպիսի այդ ամրոցները կառուցին։ Իհարկե, ինչպես այդ շրջանից պարզ է եւ անգամ միջնադարից, մենք անգամ չգիտենք մեր վանքերն ու եկեղեցիները արդյոք նախքան կառուցելը ինչ գծագրեր էին արդյոք պատրաստվում կամ անհրաժեշտներ միգուցե, բայց շատ հետաքրքիր է, թե հենց Վանի թագավորության ժամանակաշրջանում այդ ճարտարապետը, թե ինժիներ այդ անձը, ոչ միայն ով էր եղել, այլ նաև ինչպես էին կազմակերպում ընդհանուր այդ քաղաքաշինական, ամրոցաշինական նախագծերը, որովհետև դրանք մինչ այսօր իրականում նման օրինակը չունի եւ մեծ պատմական, մշակութային եւ ճարտարապետական արժեք են ներկայացնում ոչ միայն մեր համար, ամբողջ աշխարհի համար։ Դեռ մի բան էլ, ես հիշում եմ, որ թագավորները սովորաբար սիրում էին լեռների վրա կառուցել ամրոցները, մի տեսակ լեռնային թագավորներ էին ու դա թերևս ավելի դժվար է ինձ թվում է, չգիտեմ, դուք որպես մասնագետ ավելի լավ կասեք։ Անհրաժեշտություն ունենալը կարծեմ տարբեր բան է։ Դե դաշտավայրերում սովորաբար նրանք գրավում էին, բայց դաշտավայրերում մի տեսակ չէին փորձում մնալ, ավելի շատ լեռներում։ Անշուշտ այն նաև ռազմական նշանակությունով, նույն օրինակ միջագետքում գիտենք, որ միջագետը լայն հաշվով ինքը տապաստանային երկիր է, եւ դա էլ է մի հետաքրքիր փաստ, որ մեր երկրում, այսինքն տապաստանային երկրում, դատենք ճարտարապետի օրինակից, օրինակ երբ որ դու ունես, այսինքն հարթավայր, քո երևակայությունը կարող ես օգտագործել ինչպես կցանկանաս, պալատը, կառույցները կառուցել այնպես, ինչպես դու կցանկանաս։ Մեր լեռնաշխարի համար այդ էնդեմիկ մշակույթը, երբ ամրոցը պետք է կառուցեիր, այսինքն ոչ թե դու ես ընդհարկում բնության, այլ բնությունն է քեզ ընդհարկում իրեն, այսինքն դու բլուր ունես, որը ունի օրինակ երանգյունի վերին հարթություն, ինչքան է ուզես, դու պետք է ընդհարկվես այդ ժայռի օրենքներին, այսինքն այդ ճարտարապետը կամ ինժիները, ով էլ որ լիներ, երբ որ ամրոցը նախագծում էր, իհարկե փորձում էր այդ համաչափությունները, պալատի ընդհանուր համաչափությունը եւ այլն պահպաներ, բայց տեղադրել նաև այնպես, այսինքն այդ ժայռի ողնաշարի վրա, այսպես ասած, այնպես տեղադրել, որ նա լիներ եւ անմաչելի, եւ դրանից ոչ մի, այսպես ասած, բնակիչը չտուժեր ամրոցում բնակվող, եւ իհարկե այդ բոլոր կանոնիկ ձևերը պահպաներ։ Թերևս բնությունը երբեք չի սխալվում, եւ եթե մենք մի քիչ մոտ լինենք բնությանը ու լսենք բնությանը, մենք հաստատ շատ ավելի կշահենք, քան մենք որոշում ենք մարդկային մեր, այո, մի քիչ պնդաճակատության շնորհիվ փչացնել մեր իրականությունը։
Պարոն Բադալյան, կուզեմ խոսել նաև հիմա մի քիչ մեր Էրեբունի պատմագիտական արքելոցից, հա։ Ինչ կա հիմա անելու կամ արդյոք ինչ որ աշխատանքներ, չգիտեմ, փոփոխություններ, ինչ որ բան նախատեսվում է։ Շնորհակալություն։ Առաջի հերթին կուզեմ կրկին անդրադառնալ ձեր հարցին, թե ինչ նշանակություն ունի Էրեբունին մեզ համար։ Էրեբունին մեզ համար ունի չափազանց կարևոր գաղափարական, ինչու՞ չէ, նաև ոչ միայն գիտական, այլ նաև ռազմավարական նշանակություն։ Էրեբունին մեր դեմքն է, Էրեբունին մեր ժառանգությունն է, եւ ինչպես եւ որքանով որ մենք տեր ենք կանգնում այդ ժառանգությանը, այդպիսին է եւ նաև մեր դեմքը։ Այսօր ցավոք ժառանգությունը չի պատկանում նրան, ով որ այն ստեղծել է։ Ժառանգությունը գլխավորապես պատկանում է նրան, ով տեր է կանգնում, ով հոգ է տանում այդ ժառանգության մասին։ Եթե դա անում ենք մենք, ուրեմն մենք ենք այդ ժառանգության տերը։ Եթե դրանք անեն մեր թշնամիները, մեր թշնամիներն են դառնալու այդ ժառանգության տերը։ Պատկերացրեք, եթե կան տատիկ եւ պապիկ, եւ այդ տատիկն ու պապիկը ունեն զավակներ, որոնք չեն խնամում իրենց հորն ու մորը, եւ խորաման քարեվանը, հա, որոշակի քայլերով խնամում է տատիկին եւ պապիկին, պարզ է, որ այդ տունը տատիկն ու պապիկը ժառանգելու են, կտակելու են խորաման քարեվանին։ Թերևս ժողովրդական ասույթները երբեք չեն սխալվում, ասում է տերովին տերն է տարել, անտերին գելը։ Այո, հիմա անդրադառնամ Էրեբունին։ Էրեբունին, գիտեք, ինքը մի ամբողջ համալիր է։ Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանը բաղկացած է Էրեբունի արքելոս թանգարանից, Կարմիր բլուր արքելոս թանգարանից եւ շուրջ մոտ 6000 ամյա պատմություն ունեցող Շենգավիթ բնակավայրից իր թանգարանով։ Վերջին ժամանակաշրջանում իհարկե արվել են բավական աշխատանքներ եւ զգալիորեն աճել է այցելուների թիվը, իրականացվում են լուրջ կրթական ծրագրեր, միայն այս տարի մենք 2000-ից ավել մասնակից ենք ունեցել մեր կրթական ծրագրերով, այցելուների թիվը գրեթե նույն է, ինչ մենք ունեինք 19 թվականին, որը անկախ Հայաստանի պատմության մեջ լավագույն ցուցանիշն էր, եւ բավական աշխատանքներ են տարվում։ Կան աշխատանքներ անելու, իհարկե կան, եւ դրանում մենք յուրաքանչյուրի օգնության, օժանդակության կարիք ունենք։ Մեկը կարող է գալ շապատորյակի, մեկը կարող է ֆինանսական աջակցություն ցույց տալ, մյուսը կարող է այլ կերպ աջակցություն ցույց տալ կամ քո կողքը լինել, ոգևորել։ Սրանք շատ կարևոր են։ Մենք պետք է հասկանանք, որ Էրեբունին այսօր մեր ազգային պետական գաղափարախոսության, ազգային պետական մտածողության կարևորագույն առանցքներից մեկն է։ Այն հասարակ հնագույն հուշարձան չի։ Բայց ամենավատն այն է, պարոն Բադալյան, որ մենք այսօր չունենք ազգային գաղափարախոսության առհասարակ որևէ մոդել։ Մենք պիտի դա ունենանք, գիտակցենք, հետո նոր անդրադառնանք դրան։ Ցավոք այդ խնդիրը այսօր կա։ Գիտեք, երբ որ մենք սկսում ենք մտածել ազգային պետական գաղափարախոսության մասին, դա մեզ որոշակի հույսեր է տալիս, որպեսզի մենք հետագայում ունենանք մոդել։ Այստեղ շատ կարևոր խնդիր կա, որը ցավոք նաև ըստ ինձ դա չի ստեղծվել ոչ միայն արտաքին թշնամական հանգամանքներով, այլ նաև որոշակի նաև էգոների եւ ամբիցիաների ճիշտ ներդաշնակ կառավարումով։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ այսօր ապրում ենք մի ծանր դժվարին ժամանակաշրջանում եւ պետականամետ ազգային ուժերը նաև պետք է նաև փորձեն ներդաշնակություն ստեղծել էգոների, ամբիցիաների, գաղափարների, այսինքն կա գեր նպատակ այս առումով։ Եվ Էրեբունին ինչով է, տեսեք, առանցքներից մեկը, մեր թշնամի պետությունը բազմիցս նշում է, որ Երևանը, այս իրենց բանով ձևով ասած Երևանը, իրենց ժառանգությունն է, իրենց քաղաքն է, նրանք կապում են Ռևան Ղուլիխանի հետ եւ այլն եւ այլն, եւ այսպես իրանք բավական նաև մեդիա դաշտում բավական ակտիվ են։ Տեսեք, Էրեբունին միանգամից փակում է դա։ Ընդ որում նրանք ասում են հաճախ, որ
Գիտեք, այդ սեպագիրը կեղծ է, այդ սեպագիրը, որ գտնվել է կեղծ է կամ իրենք են հորինել, շատ քչերը գիտեն, որ Էրեբունու ծննդյան վկայականից Էրեբունի Երևանի կա 4 օրիգինալ կրկնօրինակ։ Ուրարտական արքաները շատ սիրում էին PR պրոպագանդան։ Գիրը խորհրդանշական իշխանության կարևորագույն ատրիբուտներից մեկն է։ Եվ մենք ունենք Էրեբունուց հայտնաբերված 4 գրեթե նույնանման արձանագրություն, որոնք խոսում են Էրեբունու հիմնադրման մասին, արգիշտի առաջինի մասին։ Բացի այդ, մենք ունենք Էրեբունու հիմնադրման մասին արձանագրություն Վանա Ժայռի Խորխորյան տարեգրությունում, Վանի Սուրբ Սահակ եկեղեցում հայտնաբերված այդ տարեգրության հա դուպլիկատում, ինչպես նաև Կարմիր Բլուրից հայտնաբերված մի շարք իրերի վրա։ Եվ տեսեք, ուրարտական սեպագիրը մենք կարդում ենք գլխավորապես հիմնվելով հա ասորեստանյան սեպագրի վրա։ Օրինակ ուրարտական օրինակ ասորեստանյան սեպագրում կան հնչումներ, հա, որոնք չկան հնչումներ, որոնք մենք այսօր գործածում ենք։ Օրինակ, չգիտեմ, ձ, ջ, շատ էին, ես գիտեմ, բաղաձայնների շարքը իր բացի այդ բաղաձայն, տեսեք, օրինակ արգիշտին, նույն արգիշտին հիշատակում է, որ ինքը նվաճել է զաբախա երկիրը։ Ասորեստանյան սեպագրում չկա ոչ ջ, չկա ոչ վ, հա, եւ ինչ գիտենք, նա ուզեցել է գրել ջավախք կամ ջավախա, բայց նա պետք է ինչ-որ մի բանով փոխարինել։ Դա նույն բանն է, ինչ որ ես ձեզ լատինատար, հա, մեսենջերով SMS գրեմ հայերեն լեզվով։ Մոտավորապես նույն բանն է։ Եվ քանի որ չկա բ վ հնչյունը ասորեստանում, նաև Էրեբունի, հա, այստեղ պետքա բ վ հնչյունը փոխարինել բ-ով։ Այսինքն ըստ երևույթին այն կարող էր հնչել Էրեվունի կամ Իրևունի, դա ոչինչ չի փոխում։ Այսինքն դա մեր մայրաքաղաք Երևանի հնագույն անվանումն է վկայված, որտեղից գալիս է մեր Երևանի պատմությունը։ Այսինքն այն Ռևան Ղուլիխան եւ այլն, այն մյուս եւ այլն այդ մտածածին, այդ հնարքները միանգամից հոդս են ցնդում։ Եվ երբ որ մարդիկ գալիս են եւ տեսնում են այդ արցանագրությունը, ընդ որում աշխարի շատ քիչ քաղաքներ կան, որ ունեն իրենց ծննդյան վկայականը, ամեն ինչ պարզ է դառնում։ Եվ կան այդ արցանագրության նկարները իրանց պեղված ձևով, պեղումներից հետո, այսինքն ոչ մի բան մենք այստեղ չենք թաքցնում եւ սիրով կարող ենք տրամադրել, դրանք բաց են, հրատարակվել են, հրատարակվում են եւ մենք ուղղակի պետքա հասկանանք դրա արժեքը։ Գիտեք ո՞րն է խնդիրը, որ ցավոք հաճախ մենք չենք գիտակցում, թե ինչ գանձեր ունենք մեր մայրաքաղաքում եւ մեր մայրաքաղաքից դուրս։ Եթե օրինակ ինչ որ շարք միջին եվրոպական տերություն ունենար այնպիսի հուշարձաններ, ինչպիսիք Շենգավիթը, Կարմիր Բլուրը կամ Էրեբունին, հավատացեք, հա, այդտեղ հերթեր էին գոյանալու։ Զբոսաշրջային հերթեր էին գոյանալու։ Եվ նաև արգիշտի մասին, քանի որ ժամանակը քիչ է, որպեսզի հասկանանք, թե ով էր արգիշտին եւ ում ժառանգն ենք մենք, բավական է մտնել համացանց եւ գրել արգիշտի Խորխորյան տարեգրությունը։ Դա Վանի Ժայռի մի հսկայական արձանագրություն է, որը ըստ երևույթին հին մերձավոր արևելքի ամենաընդարձակ սեպագիր արձանագրություններից մեկն է, եթե ոչ ամենաընդարձակը, որտեղ արգիշտին սյունակներով պատմում է, թե տարբեր տարիների ինչ գործողությունները իրականացրել։ Ընդ որում նույն արգիշտին եւ բիայնական տերության մյուս արքաները շատ հաճախ իրենց արձանագրություններ ավարտում էին անեցքի բանաձևով։ Այսինքն ով փչացներ, ով վնասեր այդ արձանագրությունը, այդ վնասողը, նրա սերմը, այսինքն նրա ընտանիքը, նրա սերմի սերմը պետք է ոչնչացվեին Խալդի, Թեշեբա եւ Շիվինի աստվածների կողմից, այսինքն ուրարտական Դիցանի Եռյակի եւ մյուս ուրարտական աստվածների կողմից արևի տակ, արևը այս դեպքում արդարության, հա, ամենատես խորհրդանիշը։ Եվ այդ արցանագրությամբ հենց կողքն է գտնվում մի կարևորագույն կառույց, ժայռափոր,
որտեղ մտնելով դու միանգամից հասկանում ես, որ դու գործ ունես կայսրության հետ, որը ընդունված է համարել ուրարտակ արգիշտի արքայի դամբարանը, ժայռափոր դամբարան տարբեր սրահներով։ Այս սենյակը, այս սրահը, որտեղ մենք գտնվում ենք, այդքան լավ չի սրբատաշ քարերով արված, որքան ժայռի մեջ հարթեցված են այդ ժայռափոր դամբարանի սրահները։ Պատկերացրեք, ինչ հզոր, հա, շինարարական մտքի եւ կայսրապաշտական մտքի հետ գործ ունենք։ Այսօր կարևոր է մեկ այլ բան, որքանով ենք մենք դառնում այդ հզոր արքայի ժառանգությունը կարժանի ժառանգությունը Facebook-յան ինչ որ ստատուսներով թե իրականում գործով։ Վերադառնալով Էրեբունի թանգարանին, ես նորից ասեմ, այսօր մենք բոլորի օժանդակության կարիքը շատ ունենք։ Պարոն Բադալյան, շնորհակալություն։ Ես չեմ ասի, թե ցավում եմ, որովհետև տաստված, որ այդ օժանդակության դեպքում գոնե հասարակությունը մի քիչ սթափվի եւ միավորվի եւ հասկանա, որ ինքը շատ կարեւոր պատասխանատվություն ունի կրելու, բայց ցավում եմ, որ կա այդ օժանդակության կարիքը, որովհետև չպիտի լիներ, բայց բաց թողումները թերևս շատ վաղուց են գալիս եւ ավաղ այդ կուտակումներ արդեն վերել են հանգեցրել են այն արդյունքի, ինչը որ ունենք։ Եվ թերևս ի շնորհիվ ձեզ, ձեր ներկայացրած բովանդակ ինֆորմացիայի, ես ելի ու ելի մեր հաղորդման ձևաչափի մեջ ուզում եմ ասել, որ մենք ուղղակի պիտի իսկապես ཐապվենք եւ հասկանանք, որ մենք այդ մեծամեծ անունները կրող մարդկանց ժառանգներն ենք, բայց ցավոք մենք այսօր արժանապատվությամբ այդ չենք իրագործում եւ թերեւս մենք այնքան ենք թուլացել, որ մեզ փորձում են, այսպես ինչպես պարոն Բադալյանը քիչ առաջ նշեց, ասել, որ դուք առհասարակ չունեք ինքնություն, դա մերն է եւ մենք ստում ենք։ Եվ ցավոք մի քանի անհատների շնորհիվ, ովքեր ուզում են այսօր պայքարելով ամեն բան անել, որպեսզի հասարակությունը գնահատի այն կարևորագույն արժեքը, որ ունի, որովհետեւ եթե կարևորեց, եթե արժևորեց, եթե հասկացավ, անպայման ուժեղանալու է, անպայման ստապվելու է եւ հասկանալու է, որ այդ գաղափարախոսության մոդելը պիտի ձևավորվի, այո, ճիշտ ասացիք։ Իդեմս այս աշխատանքները կատարելով, որովհետեւ սա յուրաքանչյուրի սպարտականությունն է ու պատասխանատվության ներքո է։ Շնորհակալություն, որ մեր հյուրն էիք։ Ես հուսամ, որ քանի որ այսօր մեր վերջին եթերն է ստացվում, մենք ամփոփում ենք մեր առաջ դեպի անցյալ հաղորդաշարի երկրորդ եթերաշրջանը, որտեղ տեղ են գտել բազում անուններ, մեծամեծ անուններ, աշխարհահռչակ անուններ, որոնցով մենք հպարտանում ենք, բայց ցավոք այսօր մտածելու տեղիք է տալիս։ Արդյոք մենք արժանի ենք այդ անուններին, արդյոք մենք պատվով ենք այդ անունները տանում։ Թերևս սա իսկապես մտածելու տեղիք է տալիս, բայց ես հուսամ, որ մեր հաղորդումները կօգնեն ձեզ մտածել եւ գտնել հայի ինքնությունը, հայի ուժը, որպեսզի մենք կարողանանք ելու էլի աշխարհին նվիրել այն մեծամեծ անունները, որոնք դարեր շարունակ կարողացել ենք նվիրել։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։